Վերջին շրջանում ինչ կեղծլուրի եք հանդիպել, կոնկրետ օրինակ կարող եք բերել։ Քաղաքական երևի կապված ընտրությունների ելքերի հետ, քաղաքական հայացքների հետ, ընտրության արդյունքների վերաբերյալ տարատեսակ կեղծ լուրերի ականատես ենք եղել։ Ինչ-որ մի հայտնի մասով կեղծ օրինակ մահացել է կամ ինչ-որ տեսածնական նմանատիպ, բայց փորձում եմ տարբերակել կեղծը իրականությունից։ Չէ, նման կեղծ լուրերի չենք հանդիպել։ Հիմնականում այսպես է, տեսեք թե ինչ է կատարվել այս ինչ մարդու հետ կապված, մտնում ես լրիվ նյութը ուրիշ է։ Fake լուրերի բախվել եմ, այդ այն էր, երբ որ Մայքլ Ջեքսոնը ասում էր, որ ողջ է ու շատ վիդեոներ կամ նկարներ էին հրապարակում։ Ձեր կարծիքով ո՞րն է fake լուրեր տարածողների նպատակը։ Արհեստական խոճապ առաջացնելու միտումն է իմ կարծիքով։ Մանիպուլացնել ինչ-որ բնակչությանը, հիմնական այդ խնդիրն է։ Որպեսզի ժողովրդի մեջ ինչ-որ տագնապ առաջացնեն կամ տարբեր թիրախներ ձեռք բերել ու օգտագործել նրանց կարծիքները կամ դիտումները իրենց օգտին։ Դիտումների ու լսումների ապահովումը, ես կարծում եմ հիմնական նպատակը դա է, որ սենսացիոն մի այնպիսի լուր հայտնեն, որ շատ ավելի շատ մտնեն իրենց կայքը։ Պուջաբի մեջ են ուզում գցել ժողովրդին։ Հիմնականում ինչ բովանդակությամբ լուրերն են անհանգստացնում ձեր համայնքի բնակիչներին։ Անվտանգային լուրեր են։ Այս վերջին տասնում օրինակ հիմնականում քաղաքականն է եղել։ Հիմնականում քաղաքական լուրերը, որովհետև վերջին շրջանում էլ, քանի որ ընտրություններն էին, հիմնականում ժողովուրդը հետաքրքրված էր ընտրական ինչ-որ լուրերով եւ ամբողջ համացանցը լողում էին ընտրական լուրերը։ Անվտանգային հարցերին վերաբերյալ, քաղաքական, գնաճի, չգիտեմ, սահմանների հետ կապված, Անվտանգային Ինչ եք կարծում, կեղծ լուրերը մարդու որոշումների կայացման վրա ազդեցություն գործում են։ պատերազմական գործիներում ինչ-որ միտեղ կարող է գործել։ Կարծում եմ, որ հա շատ մարդկանց վրա, եթե հարցը կոնկրետ պաշտոնյաներին կամ ինչ-որ մեկին վերաբերվի, ինձ թվում է չէ, որովհետև այդ մարդիկ պետք է կարողանան տարբերել կեղծը իրականությունից, նոր ինչ-որ հարցի որոշում կայացնել։ Կախված է մարդկանցից, որովհետև մարդիկ կան, մինչև չեն ստուգում լուրը եւ չեն համոզվում, որ ճիշտ է, հաստատ ճիշտ է, նրանք ինչ-որ կարծիք իրենց մեջ չեն ձևավորում, բայց մարդիկ էլ կան, որ հեշտ տրվում են լուրերին առանց մանավանդ տարեց մարդիկ, ովքեր չեն կարող ստուգել համացանցով տվյալ լուրը ապատեղեկատվություն է, թե ոչ։ Միանշանակ ունենում են, եթե հետո այդ կեղծ լուրերի աղբյուրները չճշտվեն, չհիմնավորվեն եւ այդ լուրերը չպարզաբանվեն, միանշանակ մարդկանց որոշումների վրա էական ազդեցություն կունենան։ Արհեստական բանականությամբ ստեղծված լուսանկարը կամ տեսանյութը տարբերում եք իրականից, ինչ վտանգ է այն իրենից ներկայացնում։ Որ նայում ես, արդեն զգացվում է, որ արհեստական սարքած է։ Երբեմն ես էլ եմ տատանվում, որն է ճիշտ, որը չէ։ Վտանգը այնքանով է վտանգ, որ կարող են քո լուսանկարը վերցնել ու այնպեսի մի հատ AI-ով բան պատրաստել, որ այսպես ասած դու էլ տեղյակ չես, էլի։ Կարող է մարդկանց շեղել, կոնկրետ ինձ չէ, ինձ համար վտանգ չէ, դա ավելի շատ առավելություն է որպես գործիք։ Վտանգ որպես այդպեսին հանդիսանում է, եթե շատ բնականին մոտ նկարներ են ու մարդկանց ինչ-որ վախեցնող, եթե անձնական սահմանը նաև անցնող նկարներ են, այդ դեպքում ավելի շատ է վախը կամ վտանգը։ Միանգամայն տարբերում եմ եւ լուսանկարները եւ հոլովակները եւ ձայնը անգամ տարբերում եմ, վտանգ էլի կեղծ լուրերի մեծ ռիսկ է պարունակում։ Հիմնականում այս պահին շատ օգտագործում են զվարճանքի համար, բայց դա իհարկե էլի շատ վտանգավոր է, որովհետև հաստատ կլինեն այնպիսի մեդիա գողեր, որոնք այդ ամեն ինչը կօգտագործեն այլ նպատակներով, էլի վնասահարությանը։ Ձեր կարծիքով կեղծ լուրերի դեմ պայքարելու ամենաարդյունավետ մեթոդը ո՞րն է։ Երևի տուգանք։ Տեսեք հիմա կա, չէ, ծառահատումների համար կա տուգանք, կենտանիներին նույնը կարող է այսպես, եթե պաշտոնական լրատվամիջոցից վերցրած նյութ չէ, ու ասեմ ավելի աղավաղված է կամ ավելի վտանգ ինչ-որ ներկայացնող է, կարելի է եւ հրապարակողին ինչ-որ պատիժ բաներ կիրառել, էլի։ Թող օրենք լինի, ավելի շատ վերահսկողություն լինի, հետո նոր անցնեն արդեն այդ խնդիրները լինելու դեպքում տուգանվելու։
Իմ կարծիքով մեդիա գրագիտության բարձրացումը, որովհետև թեկուզ համայնքի ու երկրի տարածքով շատ քիչ մարդիկ են տիրապետում, հիմնականում երիտասարդությունն է տիրապետում ու ես շատ կուզենայի, որ նաև մեծահասակները կարողանային օգտվել տարբեր գործիքներից, որպեսզի չտրվեին կեղծ լուրերին։ Լուրերը ճշտելը, ունենալ մի քանի հավաստի աղբյուր եւ հետեւել միայն այդ աղբյուրներին ու ամեն կարդացած նախ fake էջերին, վստահություն չներշնչող էջերին միշտ unfollow լինելը, dislike անելը, անգամ չկարդալը դրանց բովանդակությունը, հղումներով չգնալը, անծանոթ եւ ունենալ մի քանի հավաստի ինֆորմացիայի աղբյուրներ, որոնցով էլ կարող եք ստուգել ձեր ինֆորմացիայի ճիշտ կամ սխալ լինելը։